Ազգային ժողովում շրջանառության մեջ մտած իրաքի եզդիների ցեղասպանությունը դատապարտելու մասին օրինագծի ընդունումը օր առաջ անչափ կարևորում են Հայաստանում ապրող եզդիները, քանի որ հենց այսօր էլ Մերձավոր Արևելքում ազգային փոքրամասնության գոյատևման հարցը վտանգի տակ է։ Օրինագծի մշակմանը մասնակցել է նաև Հայաստանի Սինջար եզդիների ազգային միավորման նախագահ Բորիս Մուրազին։ Հետևելով Իրաքում ընթացող պատերազմին, նա այս տարիներին արդեն մի քանի անգամ Իրաք-Թուրքիա է գնացել, ճամբարներում եզդի փախստականների հանդիպել։ Այսօր էլ նրանցից ստացած տեղեկությունները շարունակում են էլ ավելի մտահոգել Մուրազին։ Երկու օր առաջ Շանգալի ազատագրված, Սինջարի ազատագրված բնակավայրեր վերադարձող եզդիների վրա քրդական զինվաճուժեր կրակ են բացել եւ մեկը զոհվել։ Իմասին այդ մարդիկ վերադառնի, որ իրենց բնակարանները վերակառուցեն, ընտանիքները հետ կը։ Այսինքն խնդիր կա դրված, որ այդ մարդիկ չպետք է վերադառնա այլևս այդ։ Պաշտոնական տվյալներով 2014 թվականից 7000 եզդի է սպանվել, մինչդեռ Մուրազիի պնդմամբ իրական թիվը թաքցվում է։ Սինջար միավորման նախագահի պնդմամբ միայն անցած տարվա ոչ պաշտոնական ուսումնասիրությամբ պարզվել է, որ զոհերի թիվը հասնում է առնվազն 20000-ի, գերության մեջ հայտնված կանանց թիվն էլ առհասարակ հայտնի չէ։ Նույն զոհերի մեջ պետք է ներառեն նաև այն մարդկանց, որոնք ծովով Եվրոպա ասելու համար զոհվել են, այսինքն այդ մարդիկ ևս այս ցեղասպանության հետևանքով են գնացել։ Պետք է դրանց մեջ ներառել այդ համաճարակի արդյունքում զոհված երեխաները, որոնք փախստականների ճամբարում են մահացել։ Պետք չէ, ապակի ասել առաջին օրերին որքան մարդ զոհվել է, վերջ, որտեղ այդպես չի եւ հայոց ցեղասպանության թվերն են հաշվում, մենք հաշվում ենք այդ ճանապարհին մահացածները, ովքեր այդ ստեղծված պայմաններից են մահացել։ Իրաքի եզդիների ցեղասպանությունը դատապարտելու մասին օրինագիծը հեղինակել են Բարգավաճ Հայաստանի պատգամավորները, իդեմս խմբակցության ղեկավար Նաիրա Զոհրաբյանի։ Նրանց միացել է նաև ժառանգությունից Թևան Պողոսյանը։ Նախագիծը բաց է եւ Տիկին Զոհրաբյանը հույս ունի, որ առաջիկայում դրան կմիանան իր մյուս գործընկերներն էլ եւ չեն խուսափի իրերն անվանել իրենց անուններով։ Դա որևէ այլ ձևակերպում, քան ցեղասպանություն իրավական չի պիտի կոչվի եւ ակնկալում ենք մենք, որ խորհրդարանի բոլոր քաղաքական ուժերը պիտի պաշտպանեն մեր նախաձեռնությունները։ Քաղաքական հանդիպումներ այլ խմբակցությունների հետ այս օրերին շարունակվում են։ Բորիս Մուրազիի խոսքով դեռևս չգիտեն հայ հեղափոխական դաշնակցության դիրքորոշումը։ Նախնական հանդիպման պայմանավորվածությունը ձեռք բերվել օրինաց երկրի հետ։ Իշխող հանրապետականին եւ ընդդիմադիր հակին արդեն հասցրել են փաստեր փոխանցել Իրաքի եզդիների ցեղասպանության վերաբերյալ, հուսալով, որ խորհրդանական մեծամասնությունը կողմ կքվյարկի այս օրինագծին։ Սա Հայաստանի իշխանությունների պարտականությունն է հայոց ցեղասպանության զոհերի առաջ, որովհետև պետությունը, որը ապրել է ցեղասպանություն, չկարողանալով փրկել իր ժողովրդին, որը պարտավոր է իր հնարավորության սահմաններում փրկել այն ժողովուրդներին, որոնք չունենալով պետականություն, ենթարկվում են ցեղասպանության։ Պարոն Վարդասյան, Սերժ Սարգսյանի օթանավում տված ճեպածրույցը բավականին մեծ աղմուկ է բարձրացրել, հատկապես 800 հեկտար հողատարածքի հետ կապված։ Ըստ ձեզ դա շատ թե քիչ տարածք է եւ արժե դրա համար պայքարել։ Նման իրավիճակում ինձ թվում է դա էական ռազմավարական նշանակություն ունեցող խնդիր է եւ պատերազմական գործողությունների ժամանակ կարող են քայլ առաջ, քայլ հետ լինել եւ այդ 800, այսինքն ինչպես որ նշվեց 800 հեկտարը, դա 1000 յորթական մասն է մեր հսկողության տակ գտնվող տարածքների։ Ընդ որում պետք է ասեմ, որ այստեղ հաշվարկներն են պետք, մենք զոհերն ենք ավելի շատ բարձր գնահատում, թե այդ ընդհանուր 800 մետր տարածքը։ Եվ ինձ թվում է, որ դրա վրա պետք չէ կենտրոնանալ, այլ մենք պետք է կենտրոնանանք ընդհանուր գործընթացների եւ շարունակության վրա։ Այսինքն այս հանդիպումը, որը որտեղ է ունեցել, ինձ թվում է, որ դրա դրական գնահատականները մենք պետք է նկատենք եւ ոչ թե սկսենք հաշվարկել, թե Պարոն Բաղդասյան, երբ օրինակ Ժիրայր Սեֆիլյանը 700 հեկտար տարածքի մասին էր խոսում, իշխանությունը նրան դավաճան համարեց, քննադատեց նրան, հիմա ինչպես հասկանանք, երբ Սերժ Սարգսյանը շատ ավելի մեծ հողատարածք։ Մենք մեր երկրացներին դավաճան չենք համարում եւ որևէ արտահայտություն չի եղել։ Եվ եթե ասում են այս հողը կատարվում է դրան, եթե խոսում են 800 հեկտարի մասին, 800000 այսպես է հեկտարների մեջ այդ համապատական դաշտում խոսում ենք, եւ եթե ասում ենք, որ գնանք գիշերմավեճ հետ վերցնենք, մենք պետք է դրա հետևանքները հաշվենք։ Ինչ է պահանջում դա հետ վերցնելու համար։ Մեզ պետք է դե պետք չէ այժմ, որն է ավելի կարևոր, մեր զոհերը, թե այդ տարածքը։ Եթե նրանք 800 հեկտարի համար 800 զոհ են տվել, այսինքն յուրաքանչյուր հեկտարի 1 զոհ են տվել եւ 2000 վիրավոր,
Եվ նրանց համար ես գիտեմ, որ արժեք չունի ընդհանրապես իրենց զինվորի գինը, բայց մեզ համար մեկ զինվորի գինը շատ մեջ արժեք ունի։ Եվ պետք է դրա վրա ծանրանալ։ Ժամանակները կան, դուք կհամոզվեք դրա մեջ, որ դրա վրա ծանրանալ պետք չի ընդհանրապես։ Պարոն Բաղդասյան, Վիեննայում տեղ ունեցած այդ հանդիպումը թե իշխանությունը, թե Ադրբեջանը բարձր է գնահատում։ Ինչպես է լինում, որ երկու կողմերին էլ բավարարել է այդ հանդիպումը։ Ինչ պետք է ուշադրություն դարձրեք, որ այն խնդիրները, որ ընդունվել է Մինսկի խմբի կողմից եւ ներկաների կողմից, դա Հայաստանի բարձրացած հարցերն է եղել։ Այստեղ բնականաբար նոքո չեն կարող ասել մենք դեմ ենք։ Եվ այստեղ դրանք վերաբերմունքն են զգացել նաեւ Մինսկի խմբի համանախագահներից դեսպանը։ Հայտ է ներկայացնում, նոտա է ներկայացնում եւ իրենք հետո հերուկում են, որ ասում են մենք տեղյակ չենք եղել։ Եվ այնտեղ նա պարզապես նայելով աշկերին համանախագաների եւ մեր նախագահի աշկերին, նա ստում է, ասում է, որ այս բոլոր հրադադարները դա դրդել է հայաստանյան կողմը եւ Հայաստանն է կազմակերպել այս ամեն ինչը։ Բնականաբար դա ակնհայտ սուտ է եւ իհարկե ցանկալի կլինի, որ այդ բոլոր ստերի շրջանակներում այս վերջին հայտարարությունը դառնա իրականություն։ Բայց նրանք այ ելք չունեն, դուք ինչ եք կարծում, նրանք պետք է ասեն մենք համաձայն չենք, բայց նրանք Հայաստանի բարձրացած հարցերն են, Հայաստան Հանրապետության նախագահի բարձրացած հարցերն են եղել։ Ինչ երաշխիքն է, դուք ինքներդ էլ նշում եք, որ որևէ երաշխիք ստեղծության չկա, որ այսպես կոչած պայմանավորվածությունը չի խախտվելու, պարոն Բաղդասյան, դեռ Սերսարքսյանը օթանավից չէր իջել, մենք զոհում ենք սահմանի, սահմանային լարվածությունը որևէ կերպ չի թուլանում։ Այդ իսկ պատճառով Հայաստանի Հանրապետության նախագահն առաջարկել է Մինսկի խմբին, երբ որ խոսում են հաջորդ հանդիպման մասին, հաջորդ հանդիպումը կայանա այն ժամանակ, երբ որ արդեն մոնիտորագային սարքավորումները տեղադրված կլինեն, իսկ նրանք ասում են, որ դա օր առաջ պետք է տեղադրվի, բնականաբար արդեն այդ պայմաններում, այդ ժամանակահատվածում մենք կտեսնենք խոսքի եւ գործի համապատասխանությունը։ Եվ եւս մեկ անգամ մենք հորդորում ենք Որդի Ալիևին, որ գոնե հարազատ մնա իր հոր ստրագրած փաստաթղթին, որովհետև իր հայրը բավականին ճանաչված է եղել եւ իրենց համար դա մեծ հեղինակություն է, բայց նրանք շղթում են իր իսկ հոր ստորագրած փաստաթուղթը եւ անդադ խախտումներ են անում եւ ուզում են չեղել համարել։ Ես ցտում եմ, որ ժամանակը ցույց կտա եւ մինչեւ հաջորդ հանդիպումը մենք ունենք ժամանակ, մենք դրա իրականության մեջ կհամոզվենք եւ կհամոզվեն նաեւ համանախագաները եւ միջազգային կառույցները։ Համարտասեն ձեզ համար տարօրինակ չէ Էկոնոմիկայի նախարարության հայտարարությունը, որ լրատվամիջոցները ովքեր բացահայտում են, ովքեր են մեր երկրում մոնոպոլիայով զբաղվում, մոնոպոլացրել տնտեսությունը, թող ներկայացնեն փաստեր, նյութեր, ի՞նչ է Էկոնոմիկայի նախարարությունը տեղյակ չէ մեր Հայաստանի տնտեսությունը, ով է մենաշնորհել կամ ովքեր են մենաշնորհել։ Էկոնոմիկայի նախարարությունը պետք է ինքը հայտարարի, որ կա մենաշնորհ, եւ հետո դա պարզաբանումներ կամ բացահայտի, թե այդ մենաշնորհները ստեղծողները ով։ Կա Հայաստանում ձեզ համար գաղտնիք է բան։ Դա Էկոնոմիկայի նախարարությունը, կա բնական մենաշնորհներ, կա արհեստական մենաշնորհներ, Էկոնոմիկայի նախարարությունը դա մասնագիտական հետազոտություն պետք է կատարի եւ անի հայտարարություն։ Էկոնոմիկայի նախարարը մեծ զրույցում նշեց, որ երեք շաբաթ հետո ստեղծության հիմա չի ասի անուններ, բայց երեք շաբաթ հետո կլսենք այն անունները, ովքեր իսկապես մենաշնորհել են Հայաստանի տնտեսությունը։ Այ կա նման հրահանգ Սերսարքսյանի կողմից, որ պատժվեն նաև նրանք, ովքեր թեկուս բոլորի համար ակնհայտել են։ Էկոնոմիկայի նախարարությունը ղեկավարում է Էկոնոմիկայի նախարարը եւ մենք մեր նշանակած նախարարներին վստահում ենք եւ պետք չէ անպայմանը հանգնել իրենց, համբերեք երեք շաբաթ, եթե հայտարել երեք շաբաթ, հետո այդ այնուամենայնիվ համբերեք, եթե Էկոնոմիկայի նախարարը հայտարել, համբերենք երեք շաբաթ, հետո կանրադառնանք այդ թեմային, դա ես չեմ հայտարարել, դուք ասեցիք, որ Էկոնոմիկայի նախարարն է հայտարարել, համբերենք, համբերեք եւ երեք շաբաթ հետո կանրադառնանք այդ թեմային։ Պարոն Բաղդասյան, հասարակությունը տեսնելու է երեք շաբաթ հետո իրական փոփոխություն այդ առումով։ Ի նկատի ունեմ, այնպեսի անուններ լսելու է։ Երեք շաբաթը Հովիկ Աբրահամյանն է։ Դե ուրեմն, եթե նշանակել են, դա էլ Հովիկ Աբրահամյանն է նշանակել, ուրեմն նորից երեք շաբաթ հետո կանրադառնանք այդ թեմային։ Այսինքն իշխանությունը լուրջ մտածում է այսօր մոնոպոլիաների դեմ պայքարը։ Եթե ձեռնարկում է որևէ քայլ, դրա մասին պետք է լուրջ մտածել, հետ հակառակ դեպքում մտածելու տեղի ունենք մենք։ Կոռուպցիայի եւ մենաշնորների դեմ պայքարի նոր փուլ սկսելու մասին օրեր առաջ վարչապետ Հովիկ Աբրահամյանի հայտարարության ֆոնին գյուղատնտեսության ոլորտում գործող Կրեփսոն ընկերության տնօրենը մեղադրում է կառավարությանը պարարտանյութերի մատակարարման ոլորտում մենաշնորի արկայության մեջ։ Ընկերության տնօրենն ազատության հետ զրույցում պնդում է, որ իրենց հնարավորություն չի տրվում մասնակցել կառավարության կողմից պետական աջակցության ծրագրին ու հայաստանցի գյուղատնտեսներին ապահովել առավել մատչելի ու որակյալ պարարտանյութեր։
պարարտանյութով։ Գյուղատնտեսության նախարարությունը հակադարձում է, որ պարարտանյութերի մատակարարման շուկան ազատականացված է, սակայն Կրեպսոն ընկերության կողմից երբևէ հիմնավոր առաջարկ չի ներկայացվել։ Կրեպսոնի տնօրեն Արման Երեմյանը 2007-ից զբաղվում է մրգերի ու բանջարեղենի վաճառքով։ Նա ազատությանը պատմեց, որ ժամանակի ընթացքում իր համար պարզել է, որ Հայաստանում արտադրվող միրգն ու բանջարեղենը հողի վատ ստուցման պատճառով տարեցտարի որակազրկվում են։ Ուստի գործարարը սկսել է որակյալ պարարտանյութ փնտրել, ու կապ հաստատելով իսրայելական հեղինակավոր ICL ընկերության հետ մասնագետներ է հրավիրել Հայաստան։ Այդ փորձերի արդյունքների հիման վրա 2 տոննա փորձնական պրոդուկտ ներգրվեց հանրապետություն, կատարվեցին փորձեր եւ փորձերի արդյունքները եղավ սպասվածից այլ ավելի լավ։ Գործարարի պնդմամբ իրենք ստացել են ֆոսֆորկալիումական եւ ազոտական պարարտանյութ, որը շուրջ 3 անգամ ավելի էժան է ու արդյունավետ, քան այն պարարտանյութը, որ կառավարության սուբսիդավորման ծրագրով տրամադրվում է գյուղատնտեսներին։ 14-15 թվականներին եւ 16 թիվն էլ վերջերս էլ հաստատվեց 154,000-ով 1 հեկտարը ֆոսֆոր կալիում է մատակարարում հրաշք այգի ընկերությունը ճակերտների մեջ ասված մրցույթում, եւ մենք առաջարկում ենք 1 հեկտարի համար 55,000 դրամ, որը ըստ ինձ եւ ամենապարզ հաշվարկով 99,000 դրամ 1 հեկտարի մեջ խնայողություն է ընձեռնում։ Իսկ արդյունավետությամբ մինիմումը 1 հեկտարի կտրվածքով արդյունավետությունը բարձրացնում է բերքի եւ ծավալի 3-ից 5000 ԱՄՆ դոլարի չափով։ Երեմյանը ազատությանը տրամադրել է տեսանյութ, որտեղ Արմավիտի մարզի Արևիկ գյուղի ֆերմերներից մեկը ներկայացնում է իսրայելական պարարտանյութի հաջողությունը։ Բայց մտնում եմ տարբերությունը ամբողջությամբ վերևում է։ Կրեպսոն ընկերության տնօրենն ասում է, որ իրենց առաջարկը դրական եզրակացության է արժանացել գյուղատնտեսության նախարարի տեղակալ Գառնիկ Պետրոսյանի կողմից։ Գործարարն իր պնդմամբ 2 անգամ էլ հանդիպել է վարչապետ Հովիկ Աբրահամյանի հետ, ով սկզբնապես դրական է արտահայտվել։ Ըստ Երեմյանի, իրենց վստահեցրել են, որ պետական սուբսիդավորման համար իրականացվող առաջիկա մրցույթում իրենք լավ հնարավորություններ ունեն, սակայն ըստ գործարարի իրենց ընդհանրապես 3 ժամ է տրվել գնային առաջարկը ներկայացնելու համար, ինչը հնարավոր չէ։ Ազատության հարցմանի պատասխան գյուղատնտեսության նախարարությունից տեղեկացրին, որ Կրեպսոն ընկերության կողմից ըստ էության ծրագիր, որպես այդպիսին, նախարարությանը երբևէ չի ներկայացվել, ինչով պայմանավորված գյուղնախարարի կողմից այն չէր կարող մերժվել կամ հաստատվել։ Կրեպսոն ՍՊ-ն ոչ մի անգամ չհիմնավորված ծախսերից բացի չի ներկայացրել ծրագրի ամբողջական իրականացման իր հնարավորությունների վերաբերյալ համապատասխան տեղեկատվություն։ Մինչ օրս պարարտանյութի որակը հավաստող որևէ փաստաթուղթ, արդյունավետության վերլուծություն կամ տնտեսական ու ֆինանսական համապատասխան հիմնավորումներով հստակ ձևակերպված ծրագիր չի ներկայացվել, տեղեկացնում է նախարարությունը։ Ազատության հարցմանի պատասխան նշվում է նաև, որ տարեկան ավելի քան 4 միլիոն դոլարի պետական սուբսիդավորման ծրագրի իրականացման համար, ինչպես նախորդ տարի, այնպես էլ 2016-ին մրցակցային սկզբունքով ընտրվել են Բերիություն Մասիսի շրջանային միավորում եւ հրաշքայգի ընկերությունները։ Կրեպսոնի տնօրենը պնդում է, որ ոլորտում առկա է մենաշնոր։ Փաստաթղթերով ապացուցում է, մրցույթ չկա, բայց փաստաթղթեր են մեզ տրամադրում, որ դուք մասնակցելու եք մրցույթի, բայց գնային եւ գնային այսպիսի տարբերությամբ ընտրվում է մեկ այլ ընկերություն, սա միայն շեշտում է մենաշնորի արկայությունը։ Գործարարը պատրաստվում է հայց ներկայացնել գյուղնախարարության դեմ։ Գյուղնախարարը եւ փոխնախարարը խոչընդոտում են իրենց պաշտոնական դիրքը չարաշահելով զրկում են Հայաստանի Հանրապետության գյուղացուն, օգտվել ժամանակակից միջազգային ստանդարտներին համապատասխան ոչ 80-ական թվականների գոստերով հաստատված որակյալ պարարտանյութից։ Քաղցրաշենցիներն այսօր գյուղի երեխաներին թույլ չտվեցին դպրոց մտնել։ Ցուցարար գյուղացիները հենց մուտքի մոտից երեխաներին ու ծնողներին տուն էին ուղարկում։ Բողոքի յուրօրինակ այս ակցիայով նրանք պահանջում են շուրջ 8 ամիս առաջ մթերված խաղողի գումարը։ Հանկարծ չկա դուք։ Գան ի՞նչ անեն։ Գոշիկ չկա մոտը։ Էս պետությանը չգիտես, քաղաքացի պետ չի, կրթված մարդ պետ չի, մտածված գնացել ենք դրան, արդեն
ուժներս օրգանի վրա չի պատում, մարզպետի վրա չի պատում, ստիպած մեր երեխի վրա է պատում։ Սենց անենք։ Բմտեն ժողովրդի լասենք այդ խանութերը նայեն, դեզի ժողովրդի չկան պարկեն։ Արդեն ամոթ են անում մեկը մեկից մեր կոպեկ փող վերցեն։ Չկա որ մեկը մեկից ձեռբռնեն։ Սեպտեմբերի 25-ին ես կարող եմ հասնել գործարանի բացման օրը։ Ասելա 2 ամսից հետո ձեր փողը կտամ։ Կհամբերեք մինչև հունվար։ Հունվարն էլա փետրվար, փետրվարն էլա մարտ, մարտ ապրիլ, հիմա էլ մայիս, ազի չա։ 5 հատանչապաս երեխա ունեմ տունը, 4-ը դպրոցական են։ Այս կայնազներից մի 20 հոգի համար աշխատել եմ փող պատի դանանձին, մինչև այսօր չեն տվել։ Իմ լուսերս անջատած է։ 4-ը դպրոցական են։ Ես ո՞նց անեմ։ Դպրոցի մոտ հավաքված մայրերի խոսքով ոչ միայն իրենք են խանութներից պարտքով ապրանք վերցնում, այլև երեխաները բուֆետից։ Այնքան մեծ հոգի է բուֆետի աշխատումը, որ խղճում է, ասում է երեխա է, հիմա չունի։ Սպասեց 50 դրամն էլ տամ, ոչինչ։ Դպրոցի եկած ուսուցիչներից շատերը միանում էին բողոքին։ Տարական դասարանների ուսուցչուհի Էլեանորա Ավետիսյանի խոսքով ուսանող թորնիկը դուրս է մնացել համալսարանից վարձը չվճարելու պատճառով։ Իհարկե ես էլ եմ միանում, քանի որ իմ թորնիկն է դուժել։ Գյուղի եկամտի հիմնական աղբյուրը խաղողի այգիներն են։ Տեղում գործող քաղցրաշենի գործարանը վարձակալությամբ վերցրած վինար ընկերությունը մթերված խաղողի դիմաց միայն վճարումների չնչին մասն է կատարել։ Գյուղացիների խոսքով շատերն այգիներն այս տարի արդեն քանդել են, մյուսներն էլ դրանք մշակելու համար գումար չունեն։ Ոչ փորեր ենք, ոչ սրսկեր ենք, ոչ ջրեր ենք, ոչ մի բան չեն կարելի։ Ախտը բախտ կարողալի կարող չէ։ Քանդերեմ ծառ եմ տրել, որովհետև եկամուտ չկա այդ խաղուց։ Էլա ցածն է տանը տալիս, ես խնդրեմ, ես վազնում եմ սաղորստեն, դե երեխեքին դպրոց ուղարկի, թոր պայի, ո՞նց պայես։ Ես գյուղն արտագաղ չի ունեցել ոչ մի ժամանակներին։ Հիմա ստիպում եմ, որ ես գյուղում նորից այն մարդ ունի տարածաշրջանի նման կամ մեր Շիրակի մարզի նման մեծ արտագաղթ ունեն։ Այս գյուղացի ջահել ու մեզ կապված են այս գյուղին։ Ընդհանրապես 200 հեկտար խաղ են մշակել, 4000 տոննա խաղ են ստացել։ Արարատի փոխմարզպետին հավաքված գյուղացիները բացականչություններով դիմավորեցին։ Փոխմարզպետը քաղցրաշենցիներին հավաստիացրեց՝ գումարը կվճարվի ուրբաթորը, սակայն գյուղացիները նշեցին, որ նման խոստումներ շատ են լսել ու խնդրեցին հեռանալ։ Մայիսի 10-ին վարչապետի խոսքով վերջնական պիտի դաժե 1 կիլո խաղը չպիտի մնա, բայց այսօր քանիստ է ձեզ եմ այդ հարցը տալու։ Այնքան է մարդ ճամփին մոռացել։ Այնքան է մարդ հաց է դուք տեղյակ չեմ եթե։ Դե որտեղ չեք կարողանում ճում եք աշխատում։ Ես գյուղացի եմ տեղյակ եմ, դուք դիտեք։ Ես այսօրվա մասին եմ խոսում, այսօր եմ տեղյակ, որ գելես, մենք ձեր դեմը բան չունենք, բայց դու ժողովրդի աչքին վատմի էր, դրա համար գնա։ Քաղցրաշենցիների խոսքով, եթե խնդիրն արագ չլուծվի, իրենք երեխաներին չեն թողնելու ավարտական քննություններին էլ մասնակցել։ Երեք այս խնդրով գյուղացիները կրկին կառավարության շենքի մոտ էին եկել, սակայն որևէ պատասխան այդպես էլ չէին ստացել։ Գյուղապետարանի դուրն են փակելու բուժկետին էլ, մենք կառավարության հետ քարտուն ենք։ Շոշենը իմանալ գնացել են ժողովրդով սարահարվում են։ Ճամփորդ վարձուն են տալու, ոչ էլ անցից ինչ որ բան ունենք սпасելու, ոչ մի բան էլ պետք չի, մեր գյուղն էլ կարան արդեն այն տակից փակենք, մեր գյուղը մնա մեր գյուղ, վերջ, ոչ մեկ էլ թող չկա մեր անկախություն, մեր գյուղը վերջ։ Այս է քախի մոտը իսլամ բոլորի բոլորի դեսը դիքանելա անամոթ թքեք ձեր երեսին, վերև աստված կա ձեր քթից վերելիա։ Բանակում ոչ մարտական պայմաններում մահացած Վալերի Մուրադյանի մորնյարդերն այսօր դատարանում տեղի տվեցին։ 6 տարի շարունակ տարբեր պաշտոնյաների դռներ թակած կինը բղավեց դատախազի ու քննիչի հետևից, որոնց էլ մեղադրում է որդուքրեական գործը կոծկելու մեջ։ Որդեկորույս մայրը դատարանում վիճարկում է դատախազության կողմից որդու մահվան գործը կասեցնելու որոշումը։ Իրավապահները 6 տարի քննելով այս գործը եզրահանգել են, որ հայտնի չեն այն անձինք, որոնք մեղավոր են զինվորին ինքնասպանության դրդելու մեջ։ Դատարանում Նանա Մուրադյանը կրկին պնդեց իր կասկածները, որդուն սպանել են, մարմնի վրա առկա են եղել բազմաթիվ վնասվածքներ, որոնք ըստ նրա կապ չունեն պաշտոնական վարկածի պարանով կախվելու հետ։ Անցած տարիներին որդու քրեական գործն անգիր արած մայրը շեշտեց, նախաքնական մարմինը վերացրել է մի շարք կարևոր ապացույցներ, որոնք կարող էին վկայել սպանության մասին։ Այդ դի բողոքներից հետո որներ նշված էր ախտոպատ համազգեստը, պահանջել եմ արդեն Գևոր Փոստանյանը իր գլխավոր դատախազեր, բազմաթիվ միջնորդություններից հետո, որ ինքը միջնորդությունը բավարարեց, որ համազգեստը բացեցի, տեսա, որ կոշիկները ընդհանրապես մե
Մինչդեռ այս գործը քննած Արսեն Մովսիսյանը հայտարարեց իրեն կարել են հնարավորը փորձելով պարզել տարիներ առաջ բանակում տեղի ունեցած մահվան դեպքի բոլոր մանրամասները, բայց ապարդյուն շարունակեց քննիչ Մովսիսյանը, սպանության որևէ հանգամանք չի հաստատվել, իսկ առկա վնասվածքները եղել են մեկ օր առաջ մեքենայի հետ աշխատելու ընթացքում, ասաց նա։ Որ կատարվել են հնարավոր բոլոր քեչական գործողությունները, սակայն իհայտ չի եկել, անձով պետք է մեղադրյալ ներգրավել, դա կասեցման հիմքը, որոշումը կայացվել է, կոնկրետ կայացման որոշումը իրադատավորական օրենսդրության տարօրինակ պահելու։ Այլ պատասխան, որ թե կորույս մայրն ու նրան սատարելու եկած մյուս բախտակից կանայք չէին էլ սպասում, Նանա Մուրադյանի ներկայացուցիչ փաստաբան Ռոբերտ Ռևազյանին քննիչ Մովսիսյանի ու այս գործը վերահսկող դատախազ Արամ Խաչատրյանի պնդումները չհամոզեցին, շեշտեց, որ մինչ օրս նրանք որևէ հիմնավորում չեն ներկայացրել ինքնասպանության պաշտոնական վարկածի մասին։ Դատն ընդմիջվեց, որից հետո Նանա Մուրադյանը ազատության է զրույցում պատմեց, ըստ իրեն իրավապահների ուշադրությանը չարժանացած վարելիքի գողության պատմության մասին, որդուն սպանել են, քանի որ նա տեղյակ է եղել այդ մասին։ Անգամ մահվանից 4 օր առաջ մորը հեռախոսով պատմել է աչքի տեսածը։ Զինվորների տեսել է Սալյարկայի գողանում, բանը, որ տեսա, ասեցին Վալեր ջան, քեզ էլ փող կտանք, ձեի չհանես 3000 դրամ։ Ասմա ասացին, ինձ պետք չի։ Ասացի Վալեր ջան, բատեղ կամաձիր, բան չկա, չեն վախենում այդ զինվորները, որ կբռնվեն, ասեց մամա, ի՞նչ կամաձիր, աֆիցերը իր մեքենայով զատնիով գալիս է, տենց էլ ասեց, տղեկը լցնում են գնում ա։ Ասացի Վալեր ջան, զգուշ մնա, սուս մնա, հանկարծ կողքերից կլսեն, վատ չեն լի քո համար, ասեց մամա, մի վախեցի, ես դուրսը խոսում եմ։ Ընդամենը 4 օր, 5 օր հետո երեխուս գլուխը կերան։ Որդե կորույս մայրը հիշեցրեց նաև այն ժամանակ զինդատախազ, այժմ գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանի պնդումը։ Ոնց որ Գևորգ Կոստանյանը այն ժամանակ, որ մեզ ընդունեց, արդեն ինքը նստեց զինդատախազ, Գևորգ Կոստանյանը մեզ որ ընդունեց, քննիչներին նստացրեց քննիչին դատախազին, ինքը պարզ ցույց տվեց, որ այս աթոռը որտեղ դրված է, Վալերը չէր կարա կանգնել այդտեղից ու կախվեր, ոնց որ դուք եք ասում, որովհետև եթե այդտեղից ես ինքը իրա վրա ցույց տվեց, կանգնեց Գևորգ Կոստանյանը, ասեց, եթե ես այս բոյիս հետ ուզենամ ձգվեմ, որ այդ պարանը բռնեմ, ես առնվազն քիթ ու բերդի կընկնեմ։ Որդե կորույս մայրերը հայտարարեցին, թե սահմանին լարված իրավիճակի պատճառով դադարեցրած բողոքի ակցիաները առաջիկայում կվերսկսեն։ Հայր մեր հորերգինս այսօր Եղիցի անունքով եկես զարգավությունքով, Եղիցին կամքով որպես Երգինս ավետիս, աս մեր անապաս օրը տուր մեզ այսօր, և թողում ես վարդիս մեր որպես և մեն թողում մերոս վարդապանած, և մի դանիրս մեզի պորտություն այդ բրգիազ, մեզի չարեզիք ոյ արկավություն և զորություն և բարք հավիտյանս հավիտելից ամեն։ Ընդամենը 20 տարին դեռ չբոլորած մեր երիտասարդը ծառայողական պարտքը կատարելու ժամանակ թշնամու հարձակած գնդակից մահացու վիրավորվեց, և փաստորեն այն ինչին մենք սպասում էինք, որպեսզի ընդունենք իրեն ծառայությունից հետո և մնացած ծրագրերի համար ուրախանայինք, մասնակից լինենք, ցավոք սրդի ականատես եղանք այսպիսի դեպքի, որը շատ խորն է, ցավը անհամեմատելի է։ Դիդարգման է եղել, ինչպես նշեցին այդ բերող զինվորը Ղարաբաղից շտաբողության վարաշտը, դիդարգման ժամանակ հենց այդ դիդարգման անցքից սնայպերը խփել է գլխի հատվածում, ըստ իրենց տեղեկությունների մի երկու ժամ վերշնչել է արհեստական շնչառությունով բանով, մի քիչ հավանական է, որովհետև էստիագը տեսել է մինչև դիահերձելը, գլխի հատվածում հենց կակատից խփել էին, մյուս կողմից դուրս էր եկած։
երկու անգամ տուն է զանգահարել, երեք չէ առաջ օրը, երեկոյան։ Մոր հետ է խոսած երկու անգամ, հորն է զանգահարել, մոտարապես 10-ի սահմաններում երեկոյան։ Դե հորը երեկ մենք ենք գնացել տեղակայ Երևանից բերել։ Մեր տեղակացրեց, որ գիշերը զանգել է, էլի ինչպես միշտ հերթական անգամ զգուշացրել է, զգուշեղեք, ասել է, որ առյուծի պես պահում ենք սահմանը, պապ ջան, խնդիր չկա։ Հանկարծ մի հարց տայր, կամ մի հատ հարցնեիր Խաչատուր ջան, ինչի այդ ձևի եղե, առաջին ինքն էր, ես եմ արել, ես եմ, եթե ինչ-որ մի բան եղներ, առաջին ինքն էր վերցնում իր վրա, շատ լավ, ընկեր ասեր, չէր ուզում, որ ընկերներից ինչ-որ մեկին մի բան ասեին, ամեն առաջին ինքն էր, ես եմ արել, ինձ պատժեք, շատ լավ երեխա էր։ Շատ լավ հոյակավ ազնավորություն էր, ինչ ասեմ, նոր մեր որպես մեղվապա լավ մեղու էր պահամ, սովորել էր ժարատ, ես է մի քանի հատ ունեինք, ինձ անից շատ փոքր էր, բայց ինձ անից շատ էր հասկնում, իր անից խորհուրդներ էի հարցնում, գալը մեր օգնում էր, նայում էր, շփվում էինք, շատ հիանալի ազնավորություն էր, ամեն հարցում աջակցում էր։ Ամբողջ գյուղը, ամբողջ երևի ճանաչող, չճանաչող, բոլորը սկում են այս երեխայի համար, Խաչատուրի համար։ Պաշտոնական Բաքուն հայտարարում է, թե Վիեննայում պարտավորություններ չի ստանձնել։ Վիեննայի հանդիպմանը Ադրբեջանը համաձայնություն է տվել հրադադարի ռեժիմի ամրապնդմանը առաջիկայում բանակցությունների շարունակման համար։ Հայտարարել է Ադրբեջանի ՆԽԳ-ի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Նովրուզ Մամեդովը ԱՆՍ հեռուստաընկերության եթերում։ Առաջին անգամ պաշտոնապես մեկնաբանելով Վիեննայի հանդիպումը Ադրբեջանի ՆԽԳ-ի աշխատակազմի ղեկավարը նշել է, թե Ադրբեջանի համար ամենագլխավորը կրակի դադար Հարեցման ռեժիմի պահպանումն է, որպեսզի չլինեն սադրանքներ և հունիսին սկսի բանակցությունների գործընթացը։ Հիշեցնենք, Վիեննայում տեղի ունեցած հանդիպման արդյունքներով ըստ Ղարաբաղյան հակամարտության կարգավորմամբ զբաղվող ԵՀԿ Մինսկի խմբի տարածած հայտարարության Հայաստանի և Ադրբեջանի նախագահները վերահաստատել են հրադադարի պահպանման և հակամարտության խաղաղ կարգավորման իրենց հանձնառությունը։ Հետագա բռնությունների վտանգը նվազեցնելու համար նախագահները նաև համաձայնել են հնարավորինս սեղմ ժամկետներում վերջնականացնել ԵՀԿ-ի հետաքննական մեխանիզմը։ Ըստ համանախագահների հայտարարության, Սարգսյանն ու Ալիևը համաձայնել են ԵՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի թիմի լիազորությունների ընդլայնմանը և պայմանավորվել, որ կշարունակեն անհետ կորածների վերաբերյալ տեղեկատվության փոխանակումը։ Ադրբեջանցի պաշտոնյան մեկնաբանելով ԵՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի Գրասենյակի լիազորությունների ընդլայնման մասին համանախագահների հայտարարությունը հակադարձել է, թե այդ կապակցության Բաքուն պարտավորություններ չի ստանձնել։ Կասպշիկի լիազորությունների էական փոփոխություն չի կարող լինել, այնտեղ նշվածը Մինսկի խմբի դիրքորոշումն է, ասել է Մամեդովը հավելելով. Հայաստանը պետք է վերադարձնի գրավյալ տարածքները, որքան շուտ, այնքան լավ իրենց համար։ Բաքուն Երևանի միաժամանակ կոչ է անում կառուցողականություն դրսևորել հակամարտության կարգավորման գործընթացում։ Ցավոք դրա փոխարեն Հայաստանի արտգործնախարարը իր ելույթներով ամեն կերպ փորձում է պայմաններ ստեղծել ստատուս-քվոյի պահպանման համար այդ ուղին վտանգ որը կարող է իրավիճակը դարձնել դրամատիկ, զգուշացնում է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակի Միքետ Հաջիևը, մեկնաբանելով Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի Սոֆիայում ունեցած ելույթը։ Նախարար Նալբանդյանը, հիշեցնենք, ելույթ ունենալով Եվրախորհրդի նախարարների կոմիտեի 126-րդ նիստում հայտարարել է, թե ավտորիտար ռեժիմները պատերազմի երկընտրանքի առջև չեն կանգնում։ Նման իրավիճակի ականատեսը դարձանք ապրիլի սկզբին, երբ Ադրբեջանը լայնածավալ ռազմական գործողություններ սկսեց Ղարաբաղի դեմ, հայտարարել էր Հայաստանի արտգործնախարարը։ Ապրիլյան քարոզիա պատերազմից և Վիեննայի հանդիպումից հետո Ադրբեջանում համոզված են, որ այժմ նոր իրավիճակ է և Ադրբեջանն է թելադրում իր կամքը։ Գրում է Թրենդ գործակալության մեկնաբան Էլմիրա Թերիվերդիևան, շարունակելով. Իսկ միջնորդները անհանգստացած են տարածաշրջանում հնարավոր նոր պատերազմի բռնկմամբ և անում են ամեն ինչ կանխելու արյունահեղությունը։ Թուրան գործակալության վերլուծաբանն էլ կարծում է, թե ապրիլյան պատերազմին հաջորդած
հանդիպումը դժվար թե որևէ փոփոխություններ մտցնի հայ-ադրբեջանական արճակատման օրակարգում, հատկապես այն պատճառով, որ հակամարտող կողմերը չկարողացան մոտեցնել իրենց դիրքորոշումներն այդ հանդիպման ընթացքում։ Ադրբեջանը շարունակում է պնդել խաղաղություն Ղարաբաղի ինքնավարության բարձր կարգավիճակի դիմաց, իսկ Հայաստանը շարունակում է պնդել խաղաղություն Ղարաբաղի անկախության դիմաց, արձանագրում է ադրբեջանցի վերլուծաբանը։ Վաշինգտոնում հույս ունեն, որ Սերժ Սարգսյանի և Իլհամ Ալիևի միջև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերջնական լուծման ուղղված բանակցությունները կմեկնարկեն արդեն հաջորդ ամիս, ինչը թույլ կտա անցյալում թողնել հակամարտության գոտում առկա ստատուս քվոն։ Այս մասին երեկուշ երեկոյան Միացյալ Նահանգների մայրաքաղաքում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց պետ դեպարտամենտի մամուլի խոսնակ Ջոն Քիրբին։ Երկու նախագահները մեր կարծիքով ստատուս-քվոյից առաջ շարժվելու և այնպիսի քայլերի դիմելու քաղաքական կամք են դրսևորում, որոնցից կարող է շահել տարածաշրջանի ողջ բնակչությունը։ Երկու նախագահներն էլ հրադադարը հարգելու, փոխադարձ վստահության ամրապնդման ուղղված միջոցառումներ ձեռնարկելու հանձնառություն են ստանձնել, ինչպես նաև պայմանավորվել են հաջորդ ամիս բանակցություններ սկսել, որոնք պետք է հանգեցնեն հարցի համապարփակ կարգավորմանը, հայտարարում էր Ջոն Քիրբին, պատասխանելով հայաստանյան առաջին ալիքի լրագրողի հարցին։ Պետ դեպարտամենտի խոսնակի պնդմամբ Վիեննայում ձեռք բերված պայմանավորվածություններն իրագործելու հարցում ամերիկյան դիվանագիտությունը պատրաստ է լրջորեն աջակցել հակամարտության կողմերին։ Ինչպես արդեն հայտարարել է պետ քարտուղարը, Միացյալ Նահանգները պատրաստ են իրենց կարողությունների չափով աջակցել կողմերին, այնպես որ մեր կարծիքով Վիեննայում կայացած բանակցությունները դրական բնույթ ունեին և այժմ բոլորը պետք է լրջորեն աշխատեն, որպեսզի ստանձնված հանձնառությունները կյանքի կոչվեն, հայտարարում էր պետ քարտուղարության խոսնակը։ Բանակցությունների հունիսյան փուլի հետ լուրջ հույսեր է կապում նաև այն կազմակերպությունը, որի հովանու ներքո արդեն ավելի քան երկու տասնամյակ է, ինչ ծավալվում է կարգավորման գործընթացը ԵԱՀԿ-ն։ Երեկ երեկոյան Վիեննայի բանակցությունների արդյունքներն է ամփոփել ԵԱՀԿ նախագահությունը ստանձնած Գերմանիայի արտաքին գործերի նախարար Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը։ Շփման գծի երկայնքով իրադրությունը շարունակում է լարված մնալ և ինձ խորցավ են պատճառում մարդկային կորուստների մասին հակամարտության գոտուց ստացվող տեղեկությունները։ Անում կողմերին անվերապահորեն հավատարիմ մնալ հրադադարի ռեժիմի պահպանմանը, նշում է Գերմանիայի արտաքին գործերի նախարարը, հավելելով դրա այդ մեկտեղ գոհունակությամբ արձանագրում եմ, որ նախագահները մեկ անգամ ևս պարտավորվել են պահպանել հրադադարի ռեժիմը հարցը լուծել խաղաղ ճանապարով, ինչպես նաև հունիս ամսին բանակցությունների նոր փուլ սկսել Գերմանիան, որպես 2016 թվականին ԵԱՀԿ նախագահությունը ստանձնած պետություն, շարունակում է հավատարիմ մնալ Մինսկի խմբի համանախագահներին աջակցելու հանձնարարությանը։ Բացի այդ, մենք ակտիվորեն աջակցում ենք շփման գծի երկայնքով միջադեպերի հետաքննության մեխանիզմի ստեղծման ուղղված ջանքերին, ինչպես նաև իմ անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպշիկի թիմի թվականակի մեծացմանը, նշում է Շտայնմայերը երեկ տարածված հայտարարության մեջ։ ԵԱՀԿ գործող նախագահի հայտարարությունից նաև պարզ է դառնում, որ Շտայնմայերը կողմ է, որպեսզի առաջիկայում քայլերի հստակ հաջորդականություն սահմանվի կարգավորման պրոցեսում։ Ռազմական գործողությունների ապրիլին տեղի ունեցած էսկալացիան մեզ մեկ անգամ ևս հուշում է, որ հարկավոր է կրկնապատկել բանակցային փակուղուց դուրս գալուն ուղված ջանքերը։ Թիվ մեկ առաջնահերթությունը հրադադարի պահպանումն է, պակաս կարևոր չէ այն նպաստավոր պայմանների ստեղծումը, որոնք հնարավորություն կտան շարունակել համապարփակ կարգավորման ուղված բանակցությունները, հայտարարում է ԵԱՀԿ նախագահ Գերմանիայի արտաքին գործերի նախարար Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը։ Այս օրերին Հայաստանում գտնվող Գերմանիայի ձախերի կուսակցության անդամ Համբուրգ նահանգի խորհրդանի պատգամավոր Մարտին Դոլզերի համոզմամբ Բունդեսթագում հունիսի 2-ին քննարկվելիք հայոց ցեղասպանության ճանաչման մասին բանաձևը ամենայն հավանականությամբ կընդունվի, սակայն բովանդակային առումով թույլ կլինի։ Կարծում եմ, որ այս բանաձևը այնքան էլ ամբողջական չէ, ինչպես Ֆրանսիայի խորհրդարանի որոշումը։ Ձախերի կուսակցությունը արդեն 10 տարի է ջանքերը գործադրում այդ ուղղությամբ, և լավ է, որ վերջապես ունենք այդ բանաձևը։ Կարծում եմ, այդ որոշման մեջ շատ բան չի նշվի Գերմանիայի պատասխանատվության մասին։ Նրանք պատրաստվում են ավելի մեղմ բանաձև ընդունել, որպեսզի չնեղացնեն Թուրքիային։ Կարծում եմ, բանաձևը կընդունվի, սակայն այն շատ ուժեղ չի լինի, սակայն դա առաջին քայլը կլինի ճիշտ ուղությամբ։
en la direction correcte. Ազատության հետ զրույցում ասաց գերմանացի պատգամավորն և ընդգծեց, Գերմանիան պարտավոր է ճանաչել հայոց ցեղասպանության փաստը, ինչպես նաև ընդունել իր պատմական մեղսակցությունը։ Օսմանյան կայսրությունում 101 տարի առաջ հայերի և մյուս քրիստոնյա փոքրամասնությունների ցեղասպանության և հիշատակի մասին բանաձևը, որն առաջիկայում Գերմանիայի խորհրդարանում քվեարկության է դրվելու, մշակվել է քրիստոնյա դեմոկրատների և քրիստոնյա սոցիալիստների միության, կանաչների ու սոցիալ-դեմոկրատների կողմից։ Ձախերի կուսակցության մեկ այլ անդամ, ազգությամբ թուրք մտավորական Հասան Բուրգուջողլուն ևս համուզված է, Գերմանիայի խորհրդարանում կընդունվի հայոց ցեղասպանության վերաբերյալ բանաձևը։ Նրա կարծիքով բանաձևի ընդունմանը կարող է խոչընդոտել միայն կանցլեր Անգելա Մերկելը, որը չի ցանկանում վտանգի տակ դնել Թուրքիայի հետ հարաբերությունները։ Ես վստահ եմ, որ բանաձևը կընդունվի Բունդեսթագում։ Միայն մեկ մարդ կարող է խանգարել դրան՝ կանցլեր Մերկելը, քանի որ վերջին շրջանում վարած քաղաքականությունը ցույց է տալիս, որ նա կանգնած է Թուրքիայի Էրդողանի կողքին։ Չնայած Թուրքիայում լուրջ հանցագործություններ են տեղի ունենում, նա Էրդողանին միայնակ չի թողնում, և մենք, և գերմանացիները դժգոհ են այս քաղաքականությունից։ Հայոց ցեղասպանությանը վերաբերող բանաձևը Բունդեսթագում ներկայացվել էր անցած փետրվարին, սակայն բուրըն քննարկումներից հետո այդպես էլ չէր դրվել քվեարկության Թուրքիայի հետ փախստականների հարցով բանակցային գործընթացը չվտանգելու պատճառաբանությամբ։ Կանաչների կուսակցության համանախագահ, օրինագծի հեղինակներից ազգությամբ թուրք Ջեմ Özdemir-ը օրերս հայտարարել է, որ բանաձևի ընդունումը Անկարայի հետ հարաբերությունների խնդիր կարող է առաջացնել, սակայն Բունդեսթագը չի ենթարկվի Էրդողանի պես բռնապետի ճնշումներին։ Բունդեսթագը 2005 թվականին արդեն ընդունել է հայոց ցեղասպանությունը ճանաչող որոշում, չօգտագործելով սակայն ցեղասպանություն եզրույթը։ 2015 թվականի մարտին, երբ այս հարցը կրկին խորհրդարանի օրակարգում էր, խորհրդանի նախագահ Նոբերտ Լամերտը հայտարարել էր, որ առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում Օսմանյան կայսրությունում ողջ աշխարհի աչքի առաջ ունեցածը ցեղասպանություն էր։ Գերմանիայի նախագահ Յոախիմ Գաուկը ևս հայոց ցեղասպանության 100-ամյակին նվիրված հիշատակի արարողության ժամանակ օգտագործել էր ցեղասպանություն եզրույթը։